Բարի օր, այսօր TV1 տեսակետի հյուրն է Երևանի քաղաքապետի մամուլի քարտուղար Հակոբ Կարապետյանը։ Ողջույն, պարոն Կարապետյան, շնորհակալություն հրավերն ընդունելու համար։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Հեղափոխությունից հետո, երբ Երևանցիները ընտրում էին քաղաքապետ, բնականաբար ակնկալիքները ևս հեղափոխական էին, եւ որոշ ոլորտներում մեր քաղաքացիները սպասում էին արագ եւ ֆունդամենտալ փոփոխությունների։ Բազմաթիվ դրական փոփոխություններին զուգահեռ այդուհանդերձ կարծես կա տեմպի պակաս։ Ինչ կարելի է անել այս ուղղությամբ։ Այո, տեմպի պակաս կա եւ առաջին օրերից զգացվել է հենց մենք էլ, հա, ներսից զգացել ենք, այսինքն կուզեինք շատ ավելի արագ տեսնել փոփոխությունները, քան տեղի են ունենում իրականում, դրա համար կա մի քանի պատճառ, հա։ Ի սկզբանե այդ պատճառը մենք, այո, հրճակել ենք հեղափոխություն, արժեքների հեղափոխություն, սկզբունքների հեղափոխություն, կառավարման որակի հեղափոխություն, բայց օրենսդրական դաշտը, այդպես մենք ինչ որ հասարակական ֆորմացիա չենք փոխել, հա, այսինքն որպեսի ամբողջ իրավական եւ օրենսդրական դաշտը մի վարկյանում չեղարկվի եւ զրոյից գրվի, գործում են այն օրենքները, որոնք ընդունվել են տարիներ առաջ, 2 տարի առաջ, 5 տարի առաջ, 10 տարի առաջ, եւ այդ օրենքները, եւ մենք հիմա աշխատում ենք այդ օրենքներով, այսինքն նոր սկզբունքներով աշխատում ենք հին օրենքներով, եւ այդ օրենքները շատ ժամանակ գրվել են հենց գրված լինելու համար, իմիտացիա ստեղծելու համար եւ հասկանալու նույն օրինակ ամենա ցավոտ կողմերից մեկը, հա, գնման գնումների ընթացակարգն է, որ ակնհայտ է, որ այն ժամանակ գնումները կատարվել են այնպես, ինչպես կատարվել են, այսինքն եղել են նախընտրելի մասնակիցներ, եւ այդ օրենսդրության, երբ որ մենք հիմա անում ենք բացարձակ թափանցիկ գնման գործընթացներ, հայտնվում ենք, բախվում ենք մի շարք խնդիրների հետ, սկսած բազմաթիվ մասնակիցներից, որոնք օրինակ կարող են 100 միլիոն դրամանոց գործը հասցնել 20 միլիոն դրամի եւ բնականաբար հաղթելով տապալել այդ գործընթացը, կամ հակառակը չունենալ ընդհանրապես մասնակիցներ, որտեղ մարդկանց հետաքրքիր չէ, չունեն այնտեղ ինչ որ, այսպես ասենք, կողմնակի եկամուտներ եւ այլն։ Սա օրենսդրական դաշտում խնդիրների մասին, որոնք դանդաղացնում են պրոցեսը, եւ հասկանալի է, որ միայն Երևան քաղաքը չի բախվում այդ խնդրի հետ, այլ ամբողջ պետական համակարգը, ամբողջ հանրապետությունը, եւ այդ իրավական համակարգը պետք է հասցնի մեր այսօրվա պահանջմունքների հետևից։ Մյուս կողմից, ինչպես եթե կհիշեք, վարչապետը նշեց մի օր պետական համակարգի, այսպես բառը լավ չեմ հիշի, դիմադրությունը, հա, փոփոխություններին, դիմադրությունը փոփոխություններին, սա եթե ոչ, այսպես ասենք, չարամիտ դիմադրություն է, ապա առնվազն կա էլի մի խնդիր, հա, պատկերացրեք, համակարգից դուրս է բերվել, արմատախիլ է արվել կոռուպցիոն կոմպոնենտը, այսինքն հարցեր լուծելու համար այլևս պետք չի զանգել ծանոթ բարեկամ կամ ծրարներ պետք չի փոխանցել, եւ տակը մնացել է մարդկանց որպես մոտիվացիա համակարգի աշխատողների, մնացել է ցածր միջին եւ միջինից ցածր աշխատավարձերը, որը չի մոտիվացնում, այսպես ասենք, աշխատակիցներին, սա խոսքը վերաբերում է հատկապես միջին եւ ավելի ցածր օղակների աշխատակիցներին։ Տեմպի դանդաղացման հետ կապված աղետալի ազդեցություն ունեցավ բնականաբար այս չարաբաստիկ համավարակը, որովհետեւ 2018 թվականի հեղափոխական ամիսներից հետո եւ 2019 թվականի, այսպես ասենք, նախապատրաստական տարվանից հետո մենք ակնկալում էինք, որ 2020 թվականին արդեն ռելսերի վրա դրված եւ արդեն առաջին ակնհայտ արդյունքներն, ոչ առաջին, բայց արդեն ակնհայտ արդյունքները եւ տեմպը կզգացվի, եւ այդ տեմպը
կասեցվեց համավարակի պատճառով, բայց փառք Աստծո մենք կարող ենք ասել, որ առնվազն քաղաքային բյուջեի վրա, գիտեք, քաղաքը շատ հավակնոտ բյուջե էր հաստատել այս տարի, աննախադեպ մեծ, հա, 125 միլիարդ դրամի բյուջե, եւ համավարակի սկզբում մեծ մտավախություններ կային, որ այդ բյուջեն ուղղակի կատարելը անհնար կլինի, այսինքն հավաքագրումները անհնար կլինեն։ Հիմա իհարկե խնդիրները լրջագույն կան, բայց կանխատեսումները բավական լավատեսական են, եւ մենք օգոստոսի վերջին արդեն կարծում եմ այդ առումով լուրեր կունենանք։ Քաղաքացիների եւ տնտեսվարողների կապը քաղաքապետարանի հետ մեկ պատուհան ծառայության միջոցով բավականին ժամանակատար է եւ շատ հաճախ պարզ տրամաբանական տեղեկատվություն ճշտելու կամ տեղեկանքի համար պետք է լինում երկար սպասել։ Ինչ է անում քաղաքապետարանը այս ուղությամբ։ Մեկ օրինակ, վերջերս մի քանի ամիս տևեց մեր կայքի պաշտոնական հարցման պատասխան ստանալը եւ վերջին հաշվով հարցը լուծում չստացավ։ Եթե ձեր օրինակը վերաբերում է, այսինքն լրատվական հարցում ստանալուն, դա մեկ պատուհանի հետ կապ չունի, դա կապ ունի մեր հենց լրատվական ծառայության հետ, եւ ես եթե կասեք, թե կոնկրետ ինչ հարցի մասին է, ես կփորձեմ հիշել կամ վերհիշել կամ գործընկերներից իմանալ, որովհետեւ սովորաբար մենք բավական արագ պատասխանում ենք, իսկ եթե արագ պատասխանել հնարավոր չի լինում, պատճառների մասին տեղեկացնում ենք, թե ինչու պետք է դա։ Իսկ մեկ պատուհանի ծառայությունը, այո, բավական ծանրաբեռնված է, եւ թեժգծի ծառայությունն է բավական ծանրաբեռնված, եւ մեկ պատուհանի ծառայությունն է բավական ծանրաբեռնված, ինչը նաեւ իր հետևից որոշակի հետևանքներ բերում է եւ կարող է ազդել որակի վրա, բայց ես նաեւ այստեղ չէի ուզենա ծայրահեղացնել, հա, գիտեք, որովհետեւ ճիշտ է, բյուրոկրատական քաշքշուկները միշտ էլ նյարդայնացնող են եւ ավելի լավ կլիներ ապրել առանց դրա, բայց օրինակ, չգիտեմ, ինչ որ կառուցապատման թույլ տվություն ստանալու համար կամ ճակատի փոխման փոփոխություն ստանալու համար պետք չի ակնկալել, որ մեկ շաբաթում կամ երկու շաբաթում կամ նույնիսկ մեկ ամսում այդ հարցը պարտադիր պետք է լուծվի, հա, խնդրեմ գնանք եվրոպական քաղաքներ եւ տեսնենք, թե այնտեղ կառուցապատման համար գործընթացը մինչեւ քաղաքային իշխանությանը դիմելը եւ մինչեւ գործընթացի սկիզբը ինչքան ժամանակ է խլում, դա բազմաթիվ բազմազան պրոցեդուրաներ են եւ այստեղ էլ, հա, նորից գալիս ենք այն հարցին, եթե ժամանակին հնարավոր էր ինչ որ ձևերով, ծանոթություններով կամ այլ միջոցներով արագացնել հարցերը, հիմա այդ խնդիրը չունենք, այդ կոմպոնենտը չունենք եւ բնականաբար արդեն ըստ ժամանակացույցի լինում է։ Չհաշված, որ նաեւ, այո, 18 թվականից հետո բավական աճել են եւ դիմումների քանակը եւ թեժգծերով եւ Երևանում կան բազմաթիվ հիմնախնդիրներ, որոնք տասնամյակների նախապատմություն ունեն եւ որոնց լուծումները մեծ ֆինանսական եւ ժամանակային ռեսուրսներ են պահանջում։ Բայց այս ամենի կողքին կան նաեւ խնդիրներ, որոնք կարող են վստահաբար լուծվել զուտ որոնք կարող ենք ասել, որ չեն լուծվում զուտ մարդկային գործոնի պատճառով։ Դիցուք Երևանի փոքր կենտրոնի կանաչապատման անմխիթար վիճակը։ Անտրամաբանական ցակ ու ցրիվ սիզամարգեր, թփեր, չորացած խոտածածկույտ։ Կա արդյոք հստակ հայեցակարգ, ինչպիսին պետք է լինի մայրաքաղաքի կենտրոնի կանաչապատումը։ Ես անկեղծ ասած չէի ասի, որ կանաչապատման հարցի լուծումը այդպես մեկ օրվա լուծելիք հարց է կամ ամենահեշտ հարցերից է, դա առանցքային խնդիր է, որը որ եւ բազմաշերտ խնդիր է եւ ծախսատար խնդիր է եւ աշխատատար խնդիր է եւ բնականաբար կա հայեցակարգ կամ մոտեցում, եւ եթե դուք գիտեք, անցած տարվա վերջերին Երևանի ավականու որոշմամբ ստեղծվեց քաղաքի կանաչապատման Երևանի կանաչապատում եւ շրջակա միջավայրի պահպանություն համայնքային ոչ առևտրային կազմակերպությունը, որը կենտրոնացված ձևով զբաղվելու է քաղաքի կանաչապատման խնդիրներով։ Այսինքն նախկինում մենք ունեինք 10 տարբեր կազմակերպություններ 12 վարչական շրջաններում, կենտրոնը եւ Նորք Մարաշը եւ Նուբարաշենը միացված էին համապատասխանաբար կենտրոնին եւ Երևանուն,
իսկ այս որոշմամբ այդ 10 կազմակերպությունները միավորվեցին մեկի մեջ, դա ավելի կենտրոնացված, համակարգված ձևով եւ ծախսերի եւ աշխատանքի բաշխման եւ ծրագրերի իրականացման առումով, բացի դրանից այս կազմակերպությունը եւս մի կարեւոր գործառույթ է իրականացնում, որը նախկինում երբեք այս մակարդակի համենայն դեպս չէր իրականացվել, այս հիմքերի վրա դրված չէր եղել, դա շրջակա միջավայրի պահպանության լայն առումով ասած, իսկ եթե մասնավորեցնենք աղբի տեսակավորման, կոշտ թափոնների կառավարման գործընթացն է, որը կրկնում եմ, երբեք չի եղել, այսինքն քաղաքային իշխանության մակարդակով այդ խնդիրը դրված չի եղել, եւ հիմա մենք շատ շուտով արդեն կունենանք բակերում, փողոցներում տեղադրված տարբեր գույների աղբամաններ, ինչպես հա արտասահմանյան ռեպորտաժներից կամ ֆիլմերից ենք ծանոթ։ Իսկ ինչ վերաբերում է կենտրոնի կանաչապատմանը, այդ գործընթացը, եթե դուք նկատեք, հիմա ուղղակի պետք է ուշադիր լինել, հա, այսինքն նրանք օրվա բոլոր ժամերին են լինում, մենք կարող ենք ամեն անկյունում, ամեն փողոցում, այգում տեսնել մեր կանաչապատման ոլորտի աշխատակիցներին, որոնք խնամում են, նոր սիզամարգեր են տնկում, նոր տնկիներ են տնկում, իհարկե այսօր տնկված տնկիները չեն կարող են տեսք ունենալ, ինչը որ մենք պատկերացնում ենք, որ պետք է ունենան։ Շատ է խոսվում Երևանում այգիների քանակն ավելացնելու մասին, բայց զուգահեռաբար տեսնում ենք այգիներ, որոնք դեռևս անմխիթար վիճակում են։ Օրինակ քաղաքապետարանի հարևանությամբ գտնվող Կիրովի այգին, Հաղթանակի Զբոս այգին, անճաշակ տաղավարներ եւ կիսականդ վիճակ։ Քաղաքապետարանը միշտ հղում է անում այգին իրար մեջ կիսած բազմաթիվ տնտեսվարողներին։ Միթե այս դեպքում չի գործում գերակա շահը եւ չի կարողանում քաղաքապետարանը պայմանավորվել այդ նույն տնտեսվարողների հետ գոնե ստանդարտների հարցում։ Շատ դեպքերում քաղաքապետարանը, որոշ դեպքերում ավելի ճիշտ, քաղաքապետարանը կարողանում է բանակցությունների, քննարկումների միջոցով տնտեսվարողների հետ գալ որոշակի համաձայնությունների, բայց դա շատ դանդաղ process է լինելու այդ բանակցությունների միջոցով, այնել այն դեպքում հաջողության կհասնենք, եթե տնտեսվարողները ունենան այդ կամքը եւ ցանկությունը, կամ ընդհանրապես այդ տնտեսվարողները լինեն, որովհետեւ ունենք օրինակ տարածք, որը վարձակալությամբ տրված է, բայց այդ վարձակալին գտնելը դժվարություն է իրենից ներկայացնում, հա։ Այդպես այո, բսկտված վիճակ է, առանց չափազանցության բսկտված, ես ուրիշ բառ օգտագործեի, բայց սահմանափակվում բսկտվածով վիճակ է, որտեղ օղակաձև այգին, որը որ մի, այսինքն հանճարեղ մտահղացում էր, որ քաղաքը պետք է պատված լիներ այգով, տասնամյակներ շարունակ, իդեպ դեռ սովետական տարիներից սկսած այդ այգու վրա սև ագրավներ էին պտտվում, այսպես ասած, եւ 90-ականներից սկսած բնականաբար այդ process-ը անկառավարելի դարձավ, եւ ինչ որ մի պահից սկսած թված թե անդառնալիորեն անդառնալի է, եւ մենք կորցնում ենք այգին, եւ հիմա ունենք այն վիճակը, որ այնտեղ այգի որպես այդպիսին մի ընդհանուր համակարգ մենք չունենք, հա, մենք ունենք տեղ-տեղ ինչ որ անխաթար մնացած պատառիկներ, տեղ-տեղ վարձակալած եւ խնամվող մասնավոր տարածքներ եւ տեղ-տեղ անխնամ տարածքներ։ Օղակաձև Զբոսայգին օրինակ, հիմա հնարավորինս ամենաքիչ խաթարված հատվածը 6-րդ հատվածն է, դա Գրիգոր Լուսավորիչ Մայր տաճարից մինչեւ Վարդանանց փողոցը, հա, Վարդան Մամիկոնյանի այգի հատվածը, այդ հատվածը հիմա բարեկարգվում է, հիմնովին բարեկարգվում է քաղաքի աջակցի, Ուկրաինայի հայերի միության եւ նաեւ քաղաքի համայնքային միջոցներով։ Այնտեղ մենք այս տարվա ընթացքում կունենանք սքեյթ պարկ, նոր ճեմուղիներ, ժամանակակից լուսավորություն եւ այլն։ Այդ նույն սկզբունքով Օղակաձև Զբոսայգու մյուս հատվածները եւս աստիճանաբար խնդիր ունենք վերադարձնելու։
ինչ վերաբերում է քաղաքապետի քաղաքապետարանի հարևանությամբ գտնվող հենց Կիրովի այգին կամ Կոմայգին, հա, ավելի շատ այդ անունով հայտնի, ինքը բարեբախտաբար ամենաքիչ խաթարված այգիներից մեկն է, չնայած որ բարեկարգման անհրաժեշտություն ունի, այսինքն այնտեղ ծառերի բուսային հիմքը լավ վիճակում է համեմատաբար, սակայն այո, ինչ-որ հնամաշ էլեմենտներ կան, որոնք բարեկարգման կարիք ունեն։ Անդրադառնալով քաղաքային տրանսպորտին, նշենք, որ քաղաքային տրանսպորտը թերևս ամենանուրբ և որպես նախընտրական խոստում ամենահիշվողն ու շահարկվողն է։ Որ փուլում է գտնվում ավտոբուսների հարցը և երբ կկարողանան երևանցիները վերջնականապես ազատվել գազելներից։ Վերջնականապես գազելներից ազատվել հույս կա, որ կկարողանան մոտակա տարիներին, իսկ մեր երազած տրանսպորտային ցանցը ունենալու համար բավական խոշոր ներդրումներ են պետք և ընդ որում պետք են պետական ներդրումներ, որտեղ հասկանալի է, որ համայնքը այդքան բյուջե չունի, բնականաբար դա մոտավորապես 150-ից 200 միլիոն դոլարի մասին է, այն էլ կոպիտ հաշվարկներով խոսքը։ Այն ամենամոտ իրադարձությունը, որ մենք ունենալու ենք, դա այս ամսվա արդեն, հիմա հուլիս ամսվա ընթացքում կավարտվի, կամփոփվեն միջազգային բացմրցույթի արդյունքները, իմ տեղեկություններով բավական աշխույժ մրցույթ է և մի քանի տասնյակ մասնակիցներ կան, և մենք հավանաբար կիմանանք արդեն այն կազմակերպության անունը, որը որ մատակարարելու է առաջին 100 ավտոբուսները Երևան, դրանք, գիտեք, նոր ցանցը արդեն հաստատված է և կա, դրանք 12 մետրանոց մետր երկարությամբ ավտոբուսներ են, համեմատության համար ասեմ, որ այսօր Երևանում երթևեկող վարդագույն, այսպես ասած չինական ավտոբուսները 8 մետրանոց են, դրանք ավելի մեծ կլինեն, ավելի տարողունակ կլինեն և մի շարք օպցիաներով, մի շարք կարգավորումներով շատ ավելի հարմարավետ կլինեն և հարմար կլինեն քաղաքի համար, այդ թվում նաև ռելիեֆի պայմաններում և նաև էկոլոգիապես մաքուր կլինեն, այն իմաստով, որ համեմատաբար մաքուր իհարկե, այն իմաստով, որ գազային շարժիչներով կաշխատեն, նաև այդ իմաստով ավելի էժան վառելիք կծախսեն։ Կունենանք սկզբում 100 ավտոբուսը, որոնք կփոխարինեն ի դեպ 400 գազելների, իսկ քաղաքում 1000-ի կարգի գազել կա, ու 1000-ին չի հասնում գազելը, և 400-ը կփոխարինվի այս 100 ավտոբուսի շնորհիվ։ Իսկ մոտավոր ժամկետներ երբ դա կարող է լինել։ Արդեն հաջորդ փուլերը կլինեն հաջորդիվ, այսինքն մենք, քանի որ կորոնավիրուսը որոշակի շտկումներ է իրականացնել, թե մեր ֆինանսական միջոցների, թե ժամկետների հարցում, հա, օրինակ, եթե սովորական ժամանակներում, և սա ի դեպ ոչ միայն Հայաստանին է վերաբերում, այլ ընդհանրապես ամբողջ աշխարհին բնականաբար, որովհետև մենք ներմուծելու ենք ավտոբուսները, իսկ եթե ավտոբուս արտադրող ընկերությունը կամ այդ ընկերության երկրում ևս կան որոշակի խնդիրներ, հնարավոր է, որ այդ խնդիրները անդրադառնան նաև մեր ծրագրերի վրա, և այդ առումով կարծում եմ ժամկետներ ասելը դեռ վաղ է։ Երևանում այս պահին իրականացվող ամենախոշոր ծրագրերից որոնք կառանձնացնեք։ Մենք հենց տրանսպորտի խնդրի մասին խոսեցինք, մենք խոսեցինք կանաչապատման մասին, որը խոշորագույն ծրագիր է, և այստեղ ես ուզում եմ մասնավորեցնել, օրինակ, Սարալանջի բարձունքի կանաչապատումը, որը բառացիորեն մի քանի տարի հետո, այսինքն բառացիորեն մի քանի ամիս հետո այնտեղ մենք ունենանք ուրիշ վիճակ, իսկ մի քանի տարի հետո, երբ այդ տնկիները արդեն ծառեր կդառնան, մենք կունենանք մեր քաղաքի հյուսիսային, այսպես ասած, թագը, երբ նայում ենք ու հիմա, հա, ամառային ամիսներին հատկապես այնտեղ տեսնում ենք խիճ և ավազ և քարեր, կամ չորացած խոտ, մենք այդտեղ կունենանք կանաչ տարածք, սա ոչ միայն մեր աչքի համար ավելի հաճելի կլինի, այլև բնականաբար ավելի լավ բնապահպանական միջավայր կստեղծի։ Դա խոշոր ծրագրերից կանաչապատման
նաև ծիծեռնակաբերդի հուշահամալիրի տարածքում քաղաքը ունի հատված, որտեղ ռոռոկման ցանց է նախագծվում, հա, ի դեպ կանաչապատման հետ կապված, որպեսզի նաև ամփոփենք, ասենք որ կանաչապատման հիմնական խնդիրը դա ռոռոկման ցանցերի բացակայումն է, այսինքն մենք տարիներ շարունակել նախկինում էլ տեսել ենք, որ տնկվել են շիվեր, տնկիներ, բայց դրանք ամիսներ հետո դարձել են անկենթան չոփեր են դարձել, հա, այսպես ասեմ, բայց դրա խնդիրն է, որ քաղաքի մոտ 800 հեկտար ռոռոկման ցանցը, ցանցի 30-40% գոյություն չունի եւ դա պետք է վերականգնել ամբողջովին եւ դա հիմա ընթացքի մեջ է։ Դա ամենակարևոր խնդիրներից է, որի արդյունքները մենք կտեսնենք 2 կամ 3 տարի հետո։ Եվ էլի մեկ գրանդիոզ ծրագիր, չեմ վախենա այդ բառից, դա վերելակների փոխարինման ծրագիրն է, որտեղ 20-30 տարի շարունակ քաղաքային իշխանությունն ասել է փող չկա, հետո ասել է դա մեր գործը չէ, դա բնակիչների գործն է, եւ իրականում դա բնակիչների գործն է, որտեւ վերելակները բնակիչների սեփականությունն են, եւ ըստ տեսության մեջ պետք է այնպես լիներ, որ բնակիչներն իրենց ուժերով դա պետք է փոխեն, բայց հիմա ի՞նչ է, քաղաքային իշխանությունը, քաղաքապետ Հայկ Մարությանը ասում է ժողովուրդ, մենք փաստացի տեսնում ենք, որ բնակիչները այդ հարցը չեն կարողանում լուծել, եւ այդ հարցը պետք է լուծեն մեր օգնությամբ, եւ 500 վերելակ այս տարի կփոխարինվի, արդեն մրցույթները կայացել են, հաղթողները կան, եւ առաջին մատակարարումները, սա ես առաջի անգամ ձեր եթերում եմ ասում, առաջին մատակարարումները կլինեն արդեն այս ամսվա ընթացքում, եւ մենք մինչեւ տարվա վերջ 500 վերելակ կփոխարինենք, իսկ դա քաղաքի ընդհանուր փոխարինման ենթակա վերելակների մոտ 20%-ն է, մյուս տարի եւ մյուս տարիներին արդեն ավելի մեծ ծավալներով կլինեն, չհաշված որ անցած տարի 20 վերելակ է փոխվել։ Ժամանակին Մոսկվայում մի շատ լավ գործիքակազմ կար, որը արդյունավետ էր գործում, կայքի միջոցով ակտիվ քաղաքացիների առաջարկները, խնդիրները ներկայացնելու հարթակ էր ստեղծված, որտեղ արագ արձագանքում էին քաղաքապետարանի համապատասխան բաժնի մասնագետները։ Համաձայնվեք, որ ապօրինության մասին ժամանակակից մարդու համար առավել հարմար է ինտերակտիվ կերպով տեղեկացնել, քան գալ քաղաքապետարան, դիմում գրել, սպասել պատասխանին եւ այլն։ Այո, համաձայն եմ։ Մոսկվայի կայքի անալոգին, որպեսի անդրադառնանք, իհարկե ոչ միայն Մոսկվայում, այլև Ռեյկյավիկում, Վարշավայում, Եվրոպայի եւ աշխարի մի շարք զարգացած երկրներում գործում է այդ կայքը, եւ այդ թվում նաեւ Երևանում անցած տարի գործարկվեց activecitizen.am կայքը, որի միջոցով քաղաքացիները կարողանում են իրենց առաջարկները ներկայացնել նախ քաղաքի այս կամ այն ոլորտում կամ այս կամ, այսինքն դա կարող է լինել ամենափոքր, հա, հատվածային բակային ծրագրից մինչև քաղաքային մասշտաբի խնդրի վերհանում եւ արծարծում, ես կրկնում եմ, activecitizen.am կայքն է, եւ այնտեղ կա նաեւ այդպիսի հասկացություն, ինչպիսին է հանրային բյուջեն, դա քաղաքային իշխանության կողմից հատկացված գումար է 1 միլիոն դոլարի չափով, 500 շուրջ 500 միլիոն դրամի չափով, որի շրջանակներում քաղաքացիները անում են իրենց առաջարկները եւ քաղաքը պարտավորվում է քաղաքացիների իսկ քվեարկության արդյունքում որոշված նախագծերը քաղաքը պարտավորվում է իր միջոցներով իրագործել։ Դա անցած տարվանից գործարկված է, եւ ես ցավում եմ, որ դրա մասին, այսինքն դա էլի մեր խնդիրն է, որ դուք այդ հարցը տալիս եք, այսինքն տեղյակ չեք դրա մասին։ Չէ, ոչ թե տեղյակ չենք, այլ ակտիվությունը կարծես այն չէ։ Իսկ ինչ վերաբերվում է դա այդ հարթակով հիմնականում անում են առաջարկներ, թե ինչպես կարելի է անել։ Իսկ եթե խոսքը վերաբերում է օրինական հակաօրինական ինչ որ գործողությունների կանխումը, հա, որ հիմնականում դրանք ինքնակամ կառույցներն են, տարածքների զավթումներ են եւ այլն եւ այլն, դրա համար գործում է թեժգիծը, որը կրկին, հա, 19 թվականից սկսեց գործել 105 կարճ համարը, անվճար եւ էլի բավական ծանրաբեռնված ռեժիմով աշխատում է,
Բացի դրանից, այո, այդ ինտերակտիվությունը հավատացեք, որ ապահովվում է սոցցանցերի միջոցով, եւ թե ես որպես մամուլի քարտուղար, թե մեր լրատվության եւ հասարակայնության հետ կապերի վարչության աշխատակիցները մի շարք խողովակներով ստանում են այդ բողոքները, ահազանգերը, փոխանցում են համապատասխան արդեն մարմիններին, վարչություններին, ստորաբաժանումներին եւ այդ առնվազն պատասխանը տալիս ենք այդ մարդուն հետաքրքրող հարցերը, իսկ որոշ դեպքերում նաեւ այդ կանխվում են այդ ապօրինությունները եւ ընդհուպ մինչեւ քրեական գործեր են հարուցվում եւ դա արվում է հենց այդ ինտերակտիվ շփման միջոցով։ Երևանում բազմաթիվ տնտեսվարողներ բողոքում են, որ մեկ կամ երկու բնակչի բողոքի հիման վրա քաղաքապետարանը հղում է անում եւ կասեցնում գործունեություն, կլինի դա խանութ, ռեստորան կամ շինարարություն։ Չոր եւ ստանդարտ մերժում, որը տանում է սննկացման կոնկրետ սուբյեկտների։ Արդյոք քաղաքապետարանը չպետք է հասցեական վերլուծի յուրաքանչյուր նմանատիպ բողոք, որպեսզի թույլ չտա կամայականություններ եւ շաբլոն ձևաչափով տնտեսվարողին չտանի փակուղի։ Շատ բազմաշերտ հարց եք տալիս։ Եթե խոսքը վերաբերում է շինարարություններին, քաղաքապետարանը շինարարությունը կասեցնում, այստեղ տեսեք, նախ սա երկսայրի սուր է, հա, այսինքն եթե մենք շատ գնանք դեպի պայմանական ասած բողոքող բնակչի կողմը, դրանից կտուժի բիզնեսը, կտուժի կառուցապատումը եւ ի վերջո քաղաքը։ Մյուս կողմից, եթե մենք շատ գնանք դեպի կառուցապատողի կողմը եւ նրա պահանջներին ընդառաջ գնանք չափազանց, այդ դեպքում նախ ապօրինությունների քանակը շինարարության ոլորտում կշատանան, իսկ դա մեր քաղաքի ամենախոցելի տեղերից մեկն է եւ մեր բնակչության առանց չափազանցության ասում, դա կներեք ինչ որ մի չարակամների խումբ չի, բան չի, մեր բնակչության ճնշող ցավով եմ ասում եւ թող ներեն ինձ օրինապահ օրինապաշտ քաղաքացիները, բայց այնպիսի տպավորություն կա, որ երևանցիների մի զգալի մասը, եթե ոչ մեծ մասը, եթե ոչ մեծագույն մասը, նստում եւ երազում է, թե ինչպես անի, որ մի ինքնակամ կառույց կառուցի, այսինքն, չգիտեմ, տունը առաջ տա կամ ինչ որ մի տարածքում ինչ որ մի կրպակ դնի կամ այդ կրպակի վրա մի հատ հարկ ավելացնի եւ այլն, հա։ Այսինքն այս հարցում չափազանց զգուշ պետք է լինել եւ ինչպես ասում են, տարապանքը փորձ ունի։ Եվ այո, եթե քաղաքացին բողոքում է, եթե քաղաքացին խնդիր է տեսնում այդ շինարարության մեջ, այդ շինարարությունը պետք է անմիջապես կասեցվի։ Դա կամ այսինքն կասեցվի ոչ թե ներեցեք փակ աչքերով, այլ տեղում գնում են, խնդիրը ֆիքսում են եւ նույնիսկ մինչեւ եթե կա լրացուցիչ պարզելու անհրաժեշտություն, կասեցվում է շինարարությունը մինչև հանգամանքների լրացուցիչ պարզելը։ Դա հիմնականում մանր դեպքերում, խոշոր դեպքերում այո, կա խնդիր, այդտեղ նաև իրավական խնդիր կա, որ եթե ենթադրենք, հա, դուք շինարարություն եք սկսում, ես ձեր հարևանն եմ եւ ես դատարան հայց եմ ներկայացնում, վարույթ ընդունելու պահից սկսած ավտոմատ կերպով, կարծես թե հարցը դրա մասին է, ավտոմատ կերպով շինարարությունը կասեցվում է։ Հիմա կառավարության ընդունած սխալ, վախենում եմ սխալվեմ, կամ կառավարության որոշումներ կամ օրենսդրական փոփոխություններ, համենայն դեպս այդ փոփոխությունը ուժի մեջ մտնելուց հետո կլինի այնպես, որ ոչ թե ավտոմատ կերպով կկասեցվի, այլ լրացուցիչ հենց ձեր ասած ըստ հանգամանքի, ըստ կոնկրետ իրավիճակի լուծումը կտրվի, կամ կկասեցվի, կամ շինարարությունը հնարավորություն կտրվի շարունակել մինչև վարույթի ավարտ։ Այստեղ ուղղակի մի նրբություն կա, որ եթե շինարարությունը շարունակվի մինչև ավարտը եւ հետո պարզվի, որ պետք է, որ այդ շինարարությունը ապօրինի էր կամ ինչ որ նորմատիվների խախտում էր, պետք է քանդել, իսկ ավելի հեշտ է չկառուցել, քան կառուցածը քանդել։ Ինչ վերաբերում է ռեստորանների կամ մնացածների աշխատանքին, կարծում եմ ամեն դեպքում մեր առևտրի եւ սպասարկումների վարչությունը եւս ոչ թե ինչ-որ շաբլոններով, կլիշեներով է առաջնորդում, իհարկե առաջնորդում է նախ սահմանված նորմատիվ իրավական ակտերով, իրավական դաշտով, բայց նաեւ կոնկրետ աշխատում է ամեն մի տնտեսվարողի հետ, ճանաչում է ամեն մեկին դեմքով, անունով եւ իր բիզնեսի նախապատմությամբ։
Շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար, իսկ ես հիշեցնեմ, որ այսօր TV1 տեսակետի հյուրն էր Երևանի քաղաքապետի մամուլի քարտուղար Հակոբ Կարապետյանը։